Բարի երեկո, հարգելի բարեկամներ։ Սկսում ենք Հայկական Վերածնունդ շարժման կողմից պատրաստած մեր հերթական հաղորդումը։ Եւ այսօր մի թեմայի շուրջ պիտի հաղորդումը լինի, դա հայոց բանակի տոնն է այսօր եւ դրա շուրջ պիտի խոսենք եւ ոչ միայն իհարկե։ Բանակը, կարծում եմ, համաձայն ենք, մենք բոլորս էլ այդ կարծիքը կիսում ենք, որ ներկա Հայաստանի Հանրապետության երևի միակ կառույցն է, որը կայացել է։ Մնացած կառույցները բավականին թերի են եւ չգիտես ինչու չեն կարողանում այս օրինակը իրենք էլ վերցնեն եւ դրանով ավելի հզորացնել Հայաստանը։ Ամենևին դա չի տեղի ունենում, բայց մենք հպարտանում ենք ամեն դեպքում մեր բանակով եւ այն թեզը, որ դրված է սեղանի վրա, բանակը եւ ազգը պետք է մեկ բռունցք դառնան, կարծում եմ բավականին աշխատանք կա անելու, որ դա իրականության վերածվի եւ ամրապնդվի։ Սա շարունակական աշխատանք է եւ չնայած հիմա ունենք որոշ հաջողություններ, թե մարտավարության, թե սպառազինության եւ այլն բնագավառներում բանակի մեջ, միևնույն է, սա շարունակական պրոցես է եւ երբեք չի կարող դադարել։ Եվ այսօր շատ մարդիկ ելույթ ունեցան, ազատամարտիկներ եւ ուրիշ մարդիկ, որոնք կապ ունեն բանակի կառուցման հետ եւ մեր տարած հաղթանակների հետ, այդ թվում նաեւ այսօր Կենտրոն հեռուստաընկերության Ուրվագիծ հաղորդաշարի հյուրն է եղել հարյուրամյակը առանց ռեժիմի շարժման առաջնորդ, հիմնադիր խորհրդարանի քարտուղարության համակարգող, Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար Ժիրայր Սեֆիլյանը, եւ մենք ուզում ենք ձեզ ներկայացնենք այդ հարցազրույցը եւ այսպես խնդրեմ նայենք։ Բարի երեկո, եթերում Ուրվագիծն է, ես Պետրոս Ղազարյանն եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր մեր երկրում տոնական օր է, դուք գիտեք, որ հունվարի 28-ը մեր բանակի կազմավորման օրն է։ Ես հիշում եմ ինքս բանակում, մենք շատ ուրախությամբ էինք սպասում այդ օրվան, դեռևս 1997-98 թվականներին։ Այդ օրը մի տեսակ ուրիշ ձև էր, չնայած մենք չէինք գիտակցում, թե այդ տոնի ողջ խորությունը, նշանակությունը, բայց շարքային զինվորների համար, հրամանատարների համար լրիվ ուրիշ օր էր։ Մենք շնորհավորում ենք բանակում ծառայած եւ ծառայող բոլոր զինվորներին, մաղթում ենք խաղաղություն սահմանը մեր հսկող զինվորներին։ Այսօր գովազդային կարճ եւ թանկ վայրկյաններից հետո մենք կզրուցենք Շուշիի առանձնակի գումարտակի նախկին հրամանատար Ժիրայր Սեֆիլյանի հետ, կփորձենք հասկանալ այսօրվա իրավիճակը ռազմական ճակատում եւ կխոսենք նաեւ բնականաբար մեր բանակի հետագա անելիքների մասին։ Այսպես, հեռուստադիտողներ, մենք այսօր զրուցել ենք բնականաբար բանակի եւ Ղարաբաղյան ճակատում ստեղծված իրավիճակի մասին։ Մեր հյուրը Ժիրայր Սեֆիլյանն է։ Բարի երեկո, պարոն Սեֆիլյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Սեֆիլյան, եթե նայում ես մեր ինստիտուտներին պետական, ակնհայտ է, որ ամենակենսունակ ինստիտուտը կայացած, որ իր առջև դրված խնդիրները լուծում է եւ հասարակության ակնկալիքները բավարարում է, բանակն է։ Բայց գիտեք, սա մի կողմից լավ է, մի կողմից այդքան լավ չի, հա, սրանից պետք է ուրախանալ, թե հակառակը։ Այո, դուք ճիշտ եք։ Մինչև իմ խոսքը սկսելը, ես կուզեի առիթից օգտվելով շնորհավորել մեր ժողովրդին այսօրվա տոնի կապակցությամբ, միաժամանակ շեշտելով, որ այսօրվա մեր պետության կառավարման համակարգում միակ մնացած հաստատությունը, որը դեկորատիվ չի, դա հայկական բանակն է։ Մնացած հաստատությունները բոլոր ամբողջությամբ ձև են։ Անշուշտ, որ այս օրերին ինչ կատարվում է սահմանում, դա պատահական չէ։ Ես ավելի շատ այդ կատարվածը կփորձեի վերլուծել այսպես. դա հարձակում չէ մեր սահմանների վրա, հարձակում չէ մեր երկրի վրա, ավելի շատ հարձակում է մեր բանակի վրա։ Քանի որ բանակը մեր Հարձակում բանակի վրա։ Այո, ուրեմն քանի որ մենք գտնվում ենք օրհասական օրեր, այսինքն մեր ինքնիշխանությունը ամբողջությամբ զիջելու շեմին ենք գտնվում մենք, եւ այս օրերին միակ հաստատությունը, որ կարող է այդ երևույթը կանխել, դա հայկական բանակն է։ Եւ ես պատահական չեմ համարում օգոստոսից սկսած, այսինքն մի տարի առաջ, երբ մենք մտանք ԵՏՄ, ԵՏՄ մտնելուց հետո ինչ որ ժամանակ հետո սաստկացավ մեր սահմաններում տեղի ունեցած անցուդարձերը։ Նպատակը թուլացնելն է բանակը, նպատակը բարոյալքելն է բանակը, նպատակը ժողովուրդ, բանակ սեպ խրելն է, որի արդյունքում անշուշտ օտարի գործը հեշտանալու է եւ ամբողջական ուղիղ կառավարումը իրականացնելու նպատակով։ Կուզեմ ասել, այո, այսօր տոն է, բայց միաժամանակ պիտի գիտակցենք, որ ինչպիսի օրեր ենք ապրում մենք եւ ինչքան մեծ է դերը մեր բանակի։ Այսինքն մեր բանակի առաքելությունը, եթե Արցախյան ազատամարտում հստակ էր ինչ է, որը պատվով կատարեց եւ մենք ունենք այսօր ազատագրված Արցախ, եթե խաղաղ պայմաններում, ոչ այնքան էլ խաղաղ կարող ենք ասել, նույնպես կարողացավ պատվով կատարել իր առաքելությունը, ապա այսօր ավելացել է բանակի ուսերի մի նոր առաքելություն, դա մեր երկրի ինքնիշխանության պահպանումն է։ Ուստի գիտակցելով այս ամբողջը, մենք պետք է քուրքուրանք մեր բանակին։ Մեր բանակի ուժեղ եւ թույլ կողմերը, Ժիրայր, որոնք են։ Մեր բանակի թույլ կողմը այն է, որ մենք այնպես էլ չկարողացանք խաղաղ պայմաններում կատարել այնպիսի արմատական փոփոխություններ, այսինքն բանակը, մեր բանակը այսօր ինչ որ չափով իներցիայով շարունակվել է սովետական բանակի կառուցվածքը, կանոնակարգը, նիստուգացը, անշուշտ դա, որովհետև սովետական բանակը կայսերական բանակ էր։ Մեր բանակը պիտի չլինի կայսերական բանակ, մենք կայսրություն չենք։ Մեր բանակը ավելի շատ մի մեծ ընտանիքի պիտի նմանվի։ Ուստի ելնելով մեր երկրի աշխարհագրական առանձնահատկությունները, մեր ժողովրդի, մեր ազգի առանձնահատկությունները, ըստ այդմ մենք պետք է վերաձևենք եւ ձևը եւ բովանդակությունը։ Դժբախտաբար այս իմաստով մեծ աշխատանքներ չեն կատարվել, կարծում եմ, որ թույլ կողմը դա է, որի միջայլոց արդյունքում է, որ այսօր զորօրինակ ինչ մարտավարությամբ որ մենք կազմակերպում ենք մեր պաշտպանությունը սահմանագծում, դա եւս ես կարծում եմ, որ այսպես ասած սովետական ուստավի հետևանք է, որը հանգիստ կարելի էր ձերբազատվել այդ մարտավարությունից եւ որդեգրել բոլորովին այլ մարտավարություն, որի արդյունքում մենք կունենայինք շատ ավելի քիչ վնասներ։ Անշուշտ ես չեմ բացարձակացնում, տեղի ունեցել է մանավանդ այս վերջի 5-6 տարիների ընթացքում առաջի գծում բավական փոփոխություններ եղել են, բայց այդպես էլ գլխավոր փոփոխությունը, որ մենք սպասել ենք, տեղի չի ունեցել։ Գլխավոր փոփոխությունը պիտի լիներ այն, որ նախ եւ առաջ զինակոչիկները, այսինքն 18-20 տարեկան երիտասարդները այս պայմաններում ընդհանրապես առաջի գծից պետք է դուրս լինեն։ Մենք պետք է գիտակցենք, որ խաղաղ պայմաններում 18-20 տարեկան երիտասարդ կորցնելը դա մեծ կորուստ է։ Մենք պիտի գիտակցենք, որ դա գենոֆոնդի այս տարի մոտ 1 տասնյակ։ Այո, այս ամբողջից խուսափելու ձևեր կան։ Մենք օրին այդ մասին տարիներ առաջ մեր խոսքը բարձրացնել ենք, այսօր լինելով բանակից դուրս, սակայն ունենալով շփում բանակի կարևորագույն անհատների հետ, մենք մեր առաջարկությունը եւս կրկնում ենք։ Հուսով եմ ուշ թե շուտ պիտի որդեգրվի այն պաշտպանական մեխանիզմը, որի արդյունքում նախ եւ առաջ, ինչպես ասեցի, պետք է զինակոչիկները դուրս լինեն առաջի գծից, որի արդյունքում առաջի գծում մարդաքանակը շատ ավելի քիչ է լինելու, քան այսօր որ է, եւ ավելի պրոֆեսիոնալ։ Անշուշտ, անշուշտ։ Սակայն այս ամբողջի մասին կարելի է խոսել, այսինքն կազմակերպչականի եւ նյութական ռեսուրսների մասին միշտ էլ կարելի է խոսել, միշտ էլ կարելի է կատարելագործել։ Սակայն ես կարևորագույնը դա չի, կարևորագույնը ես համարում եմ քաղաքականն է։ Այսինքն եթե այսօր բանակը ինչ որ բաներ չի կարողանում անել, դա քաղաքական պատճառով է, որ չի կարողանում անել։ Իմ համոզմամբ մեր երկրի մեր երկրում այս վերջի 15-20 տարիներին քաղաքական ղեկավարությունը չի պատրաստվել պատերազմի։ Եւ այստեղ այսպես ասած զինվորական ղեկավարության մեղքը շատ ավելի քիչ է, այստեղ քաղաքական պատվեր պիտի լինի։ Եթե պատվեր չկա, ինքնագործունեությամբ չեն կարող զբաղվել բանակի ղեկավարությունը։ Պարոն Սեֆիլյան, կներեք, բայց ես ինչ հիշում եմ, մեր ղեկավարությունը հնչեցնում է շատ հստակ, ընդ որում բոլոր ժամանակների բոլոր ղեկավարները, որ ուզում ես խաղաղություն, պատրաստվի պատերազմի։ Դա ամբողջը լոզունգներ են եղել, փաստացի, ես փաստացի մասին եմ խոսում, ավելի շատ ղեկավարությունը բանակը պահել է որպես մի միջոց երկիրը վերահսկելու, այլ ոչ թե մի միջոց երկիրը պաշտպանելու օտարից։ Եվ գալու էր տրամաբանական այն պահը գալու էր, որտեղ որ մենք այսօր հասել ենք։ Այսօր արդեն հակառակորդը գտել է այն պահը, որ պետք է մեզ ճնշի։ Եթե մենք պիտի շարունակենք օրը մեջ զոհ տալ եւ տարիների ընթացքում մենք մաշվել եւ իսպար վերանալ, այս երևույթի դեմ պետք է կանխվի։ Ինչքան կարելի է համբերել։ Եւ երբ ես ասում եմ, որ ունակ պետք է լինել հակառակորդին հասկացնելու, որ դու պատրաստ ես նրան կապիտուլյացիայի ենթարկել, միայն այդ երևույթն իսկ արդեն կանխող է։ Այսինքն 94 թվից առ այսօր տեղի ունեցող թվացյալ զինադադարը, այսինքն այստեղ պատմությունը, այսինքն թերությունը 94-ից է գալիս։ Զինադադարի պայմանագիրը, որ կնքվել է, դա նվաստացուցիչ պայմանագիր է մեր համար եղել։ Այսինքն մենք հաղթանակած կողմ ենք եղել։ Եւ հաղթանակած կողմ լինելով մենք կարող էինք, վստահ եմ, կարող էինք պայմաններ դնել, եթե զինադադար խախտվի, ինչ-ինչ իրավունքներ հայկական կողմը կարող էր ունենալ։ Այդ օրերին մենք ինչ թելադրենք, դա էլ լինելու էր, որտեվ հակառակորդը կապիտուլյացիայի շեմին կանգնած էր, ես այդ օրերը շատ լավ եմ հիշում։ Դժբախտաբար ցավը այդ օրերից է գալիս։ Սակայն, ինչպես ասեցի, այսօր, քանի որ նաև աշխարհաքաղաքական ռեգիոնալ թոհուբոհի մեջ ենք մենք գտնվում, այսօր շատ լուրջ վտանգ կա մեր երկրի ինքնիշխանության իսպար կորուստի։ Եւ այս իմաստով, ինչպես իմ խոսքի սկզբում եմ ասել, միակ երաշխիքը, որ բանակն է, կարող է կանգնել, դա բանակն է։ Եվ հարձակումը այսօր բանակի վրա է, ոչ թե մեր երկրի վրա է։ Պարոն Սեֆիլյան, հասարակական բարքերը, որոնց մասին մենք այսքան խոսում ենք, ազդում է բանակի վրա, մարտունակության վրա։ Անշուշտ, գիտեք, այդ նախկինում տարիներ առաջ շատ ավելի այսպես ցավագին էր ընդունվում, երևի 10-15 տարի առաջ, որ բանակի մասին պետք չէ թերությունները պետք չէ բարձրաձայնել, ճիշտ չի եւ այլն։ Ես կարծում եմ անցանք այդ հանգրվանը։ Ես համոզված եմ, որ թերությունները պիտի բարձրաձայնել, քննադատել, ինչու՞ չէ, բայց դա չի թուլացնում բանակը։ Ոչ, երբեք։ Մանավանդ երբ որ կիսապատերազմական վիճակ է։ Ոչ, երբեք։ Թուլացնողը ավելի շատ առաջին հերթին երկրեն ներս ներքին բարոյահոգեբանական մթնոլորտն է։ Գլխավոր թուլացնողը դա է, այսինքն երբ երկրեն ներս գոյություն ունի սոցիալական աներևակայելի, այսպես ասած, վիհ ժողովրդի եւ երկիրը կառավարող վայ քաղաքական խավի միջև, հենց այս վիհն է գլխավոր թուլացնողը բանակին։ Եւ ինչու՞ չէ նաեւ թուլացնող հանգամանքներից մեկը նա է, որ այսօր բանակեն ներս դժբախտաբար կա մի խավ, վերնախավ, գեներալիտետ, բացառությունները անշուշտ հարգելով, որոնք իրենց հորի բարքերով, իրենց հորի նիստուգացով միայն ու միայն թուլացնում են բանակի բարոյահոգեբանական վիճակը։ Կուզեմ ասել, այսօրվա քաղաքական ղեկավարությունը լինելով ապազգային, այդ ապազգային տարրերը, նաև բարքերը ներթափանցել են բանակի ղեկավարություն դժբախտաբար։ Սակայն լավն այն է, որ այդ մարդիկ մեծամասնություն չեն կազմում, այսինքն այսօր բանակեն ներս եւ միջին մակարդակում, չէ՞ նաև եւ վերնախավում կան ազգանվեր մարդիկ եւ ես համոզված եմ, որ ամենալուրջ պահին նրանք ճիշտ կկողմնորոշվեն եւ դեր կկանգնեն մեր երկրի իշխանության։ Եթե համեմատենք Հայաստան-Ադրբեջան ուժերի հարաբերակցությունը հրադադարի ժամանակ եւ հիմա, հարաբերակցությունը փոխվել է, թե ոչ։ Անշուշտ փոխվել է ի վնաս մեզ։ Ինչու՞։ Առաջին հերթին բարոյահոգեբանական մթնոլորտը, ինչպես ասեցի։ Այսինքն դուք իրոք կարծում եք, որ ադրբեջանական բանակում այսպես բարձր բարոյահոգեբանական մթնոլորտ է։ Չէ, այնտեղ միշտ գոյություն չի ունեցել առհասարակ բարոյահոգեբանական, այսպես ասած, դրական մթնոլորտ։ Այստեղ մինուսը մեր մոտ է տեղի ունեցել։ Այսինքն պատերազմի ժամանակ մեր մոտ մթնոլորտը շատ ավելի լավն էր, պատերազմի հաջորդող տարիներին եւս, սակայն շատ շուտ սկսեց այդ սրընթաց անկումը տեղի ունենալ, գլխավորապես ասացի ինչ պատճառով։ Երկրի քաղաքական խավի ապիկար եւ ապազգային գործունեության պատճառով այդ այդ ամբողջը տեղի ունեցել, սակայն այսօր հասել ենք մենք մի սահմանակից, որից այն կողմ, եթե մենք չսթափվենք եւ չփորձենք կանխել այս ընթացքը, ապա անպայման որ հակառակորդը արդեն առավելություններ ունի մեր նկատմամբ։ Անշուշտ այստեղ զինվածության իմաստով եւս հակառակորդը քիչ տարբերությամբ չէ, որ մեզնից առավել է, սակայն ինձ միշտ դա չի եղել վախեցնող։ Ինչու՞։ Որովհետեւ ես, եթե այս դեպքում մենք խոսում ենք Ադրբեջանի մասին, ճանաչելով ադրբեջանական կողմին, իմանալով, որ այնտեղ ըստ էության, այնպես, քանի որ նաև ելնելով նաև այն հանգամանքից, որ առհասարակ այդ պետությունը հանրապետություն կոչեցյալ արհեստական հանրապետություն է, այդպես էլ այնտեղ չի կայանալու բարեհոգեբանական իմաստով մարտունակ բանակ, այդպես էլ չի, այո, վարձկանների բանակ կլինի, սակայն ազգասեր բանակ, նվիրյալ, հողին նվիրյալ բանակ, այդպես էլ նրանք ունակ չեն կազմակերպելու։ Եւ եթե այդպիսին է, ուստի մնացյալ, այսպես ասած, առավելությունները հանգիստ կարելի է շրջանցել։ Ինչպես որ տեղի ունեցավ 92-94 թվականներին, այսօր էլ նույնը կլինի։ Ես այսօր իսկ ես համոզված եմ, որ մենք ունակ ենք Ադրբեջանին շատ կարճ ժամկետում ծունկի բերելու։ Գլխավոր պատճառը, որ այսօր առաջի գծում ի վնաս մեզ պրոցեսներ են գնում, դա քաղաքական վերնախավին է։ Ես համոզված եմ, որ վերնախավից ձերբազատվելուց հետո շատ կարճ ժամանակում հանգիստ պայմաններ ա ձևավորվելու առաջի գծում, ես դրանում համոզված եմ։ Այսինքն այդ պոտենցիալը մենք այսօր ունենք։ Կարելի ասել, Ադրբեջանը ակտիվացել է, որովհետև մենք թուլացել ենք։ Այո, մենք թուլացել ենք եւ հակառակորդը շատ լավ հետևելով մեր երկրին ներս տեղի ունեցող պրոցեսներին եւ աշխարհաքաղաքական անցուդարձերին, նա օգտագործում է պահը։ Ինչու՞ չէ նաև այստեղ, ինչպես ես ասացի քիչ առաջ, վտանգը, ԵԴՄ-ի հանգամանքը, որը ըստ էության, ինչքան էլ որ ասեն, քաղաքական ծրագիր չէ դա, քաղաքական միություն չէ դա, դա անշուշտ անհեթեթություն է։ Նու մենք ՀԱՊԿ անդամ ենք նաև։ Դա մի ակումբ է, դա զգացվում է, անշուշտ որ չի զգացվում, դա ամբողջ մեր մեջքին կանգնած են այդպիսի միացյալ ռազմական ուժեր։ Երբեք չի կարող լինել, եւ հենց ամենակարևորը նաև այն է, որ մենք մեր ամբողջ կազմակերպվածությունը պիտի այնպես կառուցենք, որ մենք մեր հույսը պետք է տնենք մեր վրա։ Շատ անհեթեթ է, որ հույսեր կապենք այս կամ այն այլ պետության զորքերի օգնությանը։ Պարոն Սեֆիլյան, ի՞նչ է հուշում ձեր ռազմական փորձը, պատերազմ լայնամասշտաբ կսկսվի, թե ոչ։ Ուրեմն վտանգ կա, վտանգ կա, կարճաժամկետ պատերազմի վտանգ ես զգում եմ։ Դժբախտաբար, առաջի անգամն է, որ այս ամիսներին այդ վտանգը ես տեսնում եւ ես ուզում եմ զուգահեռներ անցկացնել պատմության հետ, 1920-ականների թվական, 20 թվական մենք հիշում ենք Կարսի անկումը, այն ժամանակ էլ մենք բավական լավ զինված էինք, թողեցինք, ունենք կանոնավոր բանակ, եւ երևի հայոց պատմության մեջ միակ դեպքն էր, որ մենք հակառակորդին գերազանցում էինք ամեն ինչով, եւ քանակով, եւ զինվածությամբ, համարյա առանց կրակոցի այդ ամրոցը թողել դուրս ենք եկել։ Ես դժբախտաբար այսօրվա մեր Արցախը նմանեցնում եմ Կարսին։ Եւ ուրեմն Կարսի հանձնումից հետո ամիս անց տեղի ունեցավ Հայաստանի ինքնիշխանության իսպառ կորուստը, հա, խորհրդայնացումը։ Եւ միայն այդ ամբողջից հետո ամիսներ հետո տեղի ունեցավ ապստամբություն։ Ապստամբության գլխավոր նաև պատճառը նաև այն էր, որ փրկել հարյուրավոր մտավորականների, փրկել հարյուրավոր սպաների, որոնք պիտի կացինահարվեին, ինչու՞ չէ նաև փրկել հայկական մի հողատարածք, որի շնորհիվ ես կարծում եմ, որ նաև այսօրվա Հայաստանից գոյատևում է, ես նկատի ունեմ Սյունիք Զանգեզուրը։ Այդ ժամանակահատվածի տեղի ունեցած ես կարծում եմ, որ մեր համար պիտի դաս լինի եւ մենք պետք չէ սպասենք այսօրվա մեր Արցախի անկման, մենք պետք չէ սպասենք այսօրվա Հայաստանի ինքնիշխանության իսպառ հանձնման եւ նոր դրանից հետո ապստամբել։ Մենք պիտի դասը լավ քաղենք եւ տեղերը պիտի փոխվել այստեղ։ Սկսելու այսպես ապստամբության հանգամանքը պետք է բերել առաջ։ Այսինքն ապստամբելով ես նկատի ունեմ, ապստամբել ասելով նկատի ունեմ մեր ժողովուրդը, մեր քաղաքացիները պետք է կարողանան այնքան կազմակերպվել համապատասխան մեթոդներով, քաղաքացիական անհնազանդության մեթոդներով այս ռեժիմից ձերբազատվելու խնդիրը օր առաջ պետք է դրվի։ Այս սրա անունը կտրվի ապստամբություն, սրա անունը կտրվի հեղափոխություն, ինչ ուզում են թող, սակայն սա եթե մենք չկատարենք առաջիկա ամիսների ընթացքում, ես վստահ եմ, որ մենք պատմությունը կրկնվելու է եւ գիտեք ինչ, ամեն ժամանակ ունի իր ձևերը, այսինքն ես երբ խոսում եմ Կարսի անկում, դա չի նշանակում, որ անպայման Արցախը միանգամից դատարկվելու է եւ ամբողջությամբ այնտեղից դուրս ենք գալու։ Ոչ, կարող է պատահի այսօրվա անորոշ կարգավիճակը Արցախի, հա, մանավանդ ԵՏՄ մտնելուց հետո, այսօր օդի մեջ է գտնվում։ Հայտնի չէ ինչ է կարգավիճակը Արցախի։ Չի բացառվում, որ ամրագրվի Ադրբեջանի կազմի մեջ կարգավիճակը, որի արդյունքում ինչ որ ժամանակ հետո հայությունը ինքը կլքի երկիրը եւ Արցախը եւ դուրս կգա։ Երբ ասում ենք ինքնիշխանության իսպար կորուստ, պայման չէ, որ այսօրվա Հայաստանը ՀՀ-ն նմանվի, ասենք, խորհրդայնացման ժամանակահատվածին եւ, ասենք, մտնի Ռուսաստանի կազմի մեջ։ Ոչ, այդպես չէ։ Ամեն ժամանակներ ունեն իրենց ձևերը։ Զորօրինակ, մնալով հանդերձ, հա, ՄԱԿ-ի մեջ որպես դե յուրե պետություն, այսինքն ծածանելով հանդերձ մեր դրոշը այդ հաստատությունում, փաստացի մենք սակայն անկախություն չենք ունենալ, այսինքն ուղիղ կառավարումը լինելու է Կրեմլից։ Մենք այս երևույթը պետք է կանխենք հայերովս, առանց նայելու, թե այսպես ասած մեզ ուղիղ կառավարողը ով է, որ կայսրությունն է, առանց հակադրվելու, այսպես ասած, հագա ինչ որ դիրքերից։ Մեր խնդիրն է մեր ինքնիշխանության տեր կանգնելը, այլ ոչ թե որևէ օտար ուժ պիտի գա եւ մեզ պիտի փորձի օգնել կամ հուշել։ Եւ ամփոփելով խոսքս, նորից եմ ուզում ասել, որ լուծումը այդ երեք քայլերի դեղերի փոփոխությունն է, որ առաջին պիտի չսպասենք մենք կորուստը Արցախի եւ դրանից հետո իսպար կորուստը ինքնիշխանության, դրանից հետո նոր ապստամբենք, այլ ապստամբության գործողությունը պետք է բերել առաջի պլան, որին մենք լծված ենք, որին ամբողջությամբ, այսպես ասած, նպատակադրված է մեր շարժումը, որը մենք կոչել ենք հարյուրամյակը առանց այս ռեժիմի։ Պարոն Սեֆիլյան, մենք տեսնում ենք, որ դինամիկ աճում է ադրբեջանական դիվերսիան, հա, եւ մենք տեսնում ենք, որ մեր զինված ուժերը կարողանում են շատ լավ պատասխան տալ, պատժիչ գործողություններ անել։ Մի խոսքով, ռազմի դաշտում օգուտը մեր կողմն է, բայց մենք տալիս ենք մարդկային զոհեր, հա, տասնյակ արդեն մոտ զոհ այս տարի, անցած տարի, սա կարելի է հաղթանակ անվանել։ Անշուշտ որ ոչ։ Մի կողմից մենք իրոք մեր զինվորներին, մեր սպաներին անշուշտ նրանց արիությունը պիտի մենք ողջունենք, քաջալերենք, ամեն լավ խոսքերը ասենք, որտեվ տղաները այսօր առաջի գծում հերոսություն են, ինչ կա, այսօր հերոսություններ է կատարվում, որ ես կարծում եմ ժամանակներ հետո կխոսվի այդ ամբողջի մասին։ Սակայն այս ամբողջը ի օգուտ մեզ համար էլ երբեք այդպես չէ։ Հենց այդ էր, որ ես ասում էի, կամ զինադադար, կամ ոչ։ Այս կիսա վիճակը մեզ ձեռնտու չի։ Մեր մի ամեն զինվորի կյանքը ես հակառակորդի 1000 կյանք հետ չեմ փոխարինի։ Մենք այդ ռեսուրսը չունենք, ժողովուրդ։ Մանավանդ ասում եմ ձեզ, 94-ից մինչ այսօր ի վնաս դեմոգրաֆական պատկերը, ժողովրդագրական պատկերը, ի վնաս մեզ է գնում, հա, մեր երկիրը դատարկվում է։ Մի քանի տարի եւս, եթե մենք խելքի չգանք, մենք նույնիսկ բանակը համալրելու հնարավորություն չենք ունենալու։ Եւ ասելու են, ահավասիկ դուք երկիր կառավարելու ունակ ժողովուրդ չեք, ուրեմն այս կամ այն կայսրության ենթակայության տակ պիտի լինեք։ Հիմնավորելու են դա իրենք։ Եւ ես վստահ եմ, որ եթե մեր նման ուժ ձևավորված չլիներ, նույն այս քաղաքական վերնախավը գալու է մի պահ, ելույթով հանդես գալու ասելով, որ ժողովուրդ, մենք այլևս ունակ չենք, ուզում եք ամեն օր զոհեր ունենանք առաջի գծում, ուրեմն եթե ոչ, եկեք հանձնվենք եւ զիջենք, այսպես անենք, այնպես անենք եւ կարևորը, այստեղ կարևորը այսօրվա խավը մտածում է ինքն իր շահերը պաշտպանելու մեջ, այլ ոչ թե երկրի շահերը պաշտպան։ Այսինքն այստեղ ամենավտանգավոր երևույթներից մեկը հենց նաև դա է, այնպիսի խավ է կառավարում երկիրը, որ ինքը ամեն օր զբաղված է ինքը իր շահերը սպասարկելու, իր շահերի մասին մտածելով եւ նրանց շահերը եւ մեր ժողովրդի եւ մեր երկրի ապագայի շահերը երբեք ոչ միայն չի համընկնում, այլ նաև հակադրվում է եւ ամբողջ վտանգը սրա մեջ է, պատմության մեջ էլ այսպես եղած է։ Ի շահ կառավարող խավի մենք հանձնել ենք երկիրը օտարին։ Մենք այսօր շատ նման է այդ վտանգավոր օրերին եւ նաև դա է պատճառը, որ Այսօր մենք ձեռնարկել ենք մեր շարժումը, դա է պատճառը, որ մենք ամսի 31-ին ուղևորվելու ենք դեպի Արցախ, այս վտանգը այնտեղ տեղում ժողովրդին երազեկելու։ Դժբախտաբար այնտեղ ինչ որ մթնոլորտ է ձևավորել տեղի ադմինիստրացիայի կողմից, որ նրանք պետք չէ գան, նրանք գալիս են խառնակչություն առաջացնելու եւ այլն եւ այլն։ Ես առիթից օգտվելով ասեմ, որ այդպես բան չի գա, հարգելի արցախաբնակ հայություն, մենք գալիս ենք ընդամենը մեր կարծիքը բարձրաձայնելու։ Այո, մենք գիտենք, որ 20 տարի է այսօր Ստեփանագերդում արգելված է բարձրաձայն կարծիք հայտնելը։ Մենք գալիս ենք այդ դափում փշրելու։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Արցախը ընդամենը մի մարզն է Հայաստանի Հանրապետության։ Այդ չայլամի քաղաքականություն պիտի դնել մի կողմ եւ վտանգը պետք է զգանք միասին, եւ այստեղ արցախաբնակ հայության թերակատարումը ես շատ մեծ եմ տեսնում։ Այսինքն, երբ մենք ասում ենք ապրիլ 24-ից սկսում ենք պրոցեսը այս ռեժիմի ձերբազատման, այս ամբողջի մեջ պիտի ներգրաված լինի նաև արցախաբնակ հայությունը։ Եվ ասելով, որ այսպես ասած խառնվելու կարիք չկա, ոչ մի խառնակություն չի լինելու, մենք գալու ենք, մեր խոսքը ասելու ենք եւ վերադառնանք Երևան։ Պարոն Սեֆիլյան, պաշտպանության նախարարը վերջերս հայտարարեց մի տակտիկական փոփոխության մասին։ Նա ասաց, որ այսուհետև սահմանային գծում միջին խավի հրամանատարներին ազատություն է տրվելու, ստեղծագործական եւ այլն։ Դա ճիշտ քայլ եք համարում։ Այսպես ասած, կարճաժամկետ իմաստով ճիշտ քայլ եմ համարում, բայց ես նորից ուզում եմ վերադառնալ։ Այն մարտավարությունը, որ այսօր տեղի է ունենում, դա միայն ի վնաս մեզ է։ Այո, բանակը, նա ինչ խնդիր որ դրվում է, նա կատարում, սակայն այս մարտավարությունը ես համարում եմ սխալ։ Եվ ասեցի ինչ տեղի պետք է ունենա։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք գտնում եք, որ մենք պետք է հարձակվենք Ադրբեջանի վրա։ Ուրեմն մենք առաջին հերթին հնարավորինս շուտ այս քաղաքական խավից պիտի ձերբազատվել։ Պիտի երկրի ղեկին լինի այնպիսի քաղաքական խավ, որ ասեցի, հակառակորդը պիտի իմանա, որ մի կրակոցի դեպքում հնարավոր է այնպիսի հակահարված, որը նույնիսկ կարող է հասնի պատերազմի։ Եւ պատերազմից պետք չէ վախենալ։ Սակայն այսօր, երբ հակառակորդը գիտակցում է, որ այսօրվա քաղաքական խավը պատերազմից վախենում է, դա է պատճառը, որ լկտիացել է։ Եւ այսօր Ալիևների համար, նրանց համար իրենց զինվորների կյանքը արժեք չունի, բայց մեր համար արժեք ունի։ Եւ այսինչ կատարվում է այսօր ի վնաս մեզ է։ Ուստի նախ եւ առաջ պիտի փոխել քաղաքական խավը, եւ այստեղ բանակը ունի իր դերակատարությունը։ Ես այստեղ հեղաշրջման, այսպես ասած, դասական կոչ չեմ անում։ Ես այստեղ կոչ եմ անում բանակի այսպես ասած զսպվածության, այն իմաստով, որ առաջիկա ժամանակահատվածներում ուշ թե շուտ մեր ժողովուրդը ոտի է կանգնելու։ Ես մեր շարժման արդյունավետությունը վրա կասկած չունեմ։ Ես չեմ կասկածում, որ մեզ հաջողվելու է ժողովրդի մի հատվածին մոբիլիզացնել եւ կամ կբարդադրել այս քաղաքական խավի հեռացման։ Այստեղ է, որ նաև բանակը իր դերակատարումը ունի։ Բանակը պիտի լինի միայն ու միայն ժողովրդի կողքին։ Ես սրանում չեմ կասկածում։ Եվ ինչքան շուտ բանակը ներքաշվի ի օգուտ ժողովրդի պրոցեսին, այնքան շուտ կձերբազատվենք այս քաղաքական խավից։ Եվ իրոք դրանից հետո կլինի խաղաղություն մեր սահմաններում։ Պարոն Սեֆիլյան, այսօր ԵԱՀԿ Մինսկի խումբը Ադրբեջանի արտգործնախարարի հետ հանդիպումից հետո հայտարարություն տարածեց, որտեղ կարելի ասել պատմության մեջ առաջին անգամ պարիտետը խախտվում է։ Նրանք ուղղակի կոչ են անում Ադրբեջանին հետևել հակամարտության խաղաղ կարգավորման գործում ստանձնած պարտավորություններին։ Ինչով էր բացատրում այս պարիտետի խախտումը, որը իրոք աննախադեպ բան է։ Այո, Ուղղակի արդեն մեղադրանք են հղում Ադրբեջանին։ Այո, ես ուզում եմ կապել այդ ամբողջը նորից 100 տարի առաջ ինչ տեղի է ունեցել։ Այսինքն մենք ականատեսն ենք եղել ռուսական զորքերի դուրսբերումը Հայաստանից, հետո վերադարձը Ադրբեջանով 20 թվին։ Դա ինչ կապ ունի ԵԱՀԿ Մինսկի խմբի Ես այսօր որ մենք հետևում ենք անցուդարձերը, նույն Գյումրիի դեպքը, որը ես վստահ եմ, որ դա սոսկ լոկ ոճրագործություն չէ, դա ահաբեկչություն էր։ Ես վստահ եմ, որ դա քաղաքական ենթատեքստ ունի, բայց երբ է բացահայտվելու, բայց ես դժվարանում եմ ասել։ Այս հակառուսական ինչ որ չափով հիստերիան, որ սկսվել է, ես դա եւս պատահական չեմ համարում։ Ուզեմ ասել, այսօր կա վտանգ պատերազմը սկսելու, այո։ Եւ եթե Ադրբեջանը Հայաստանի վրա պատերազմ հայտարարի, 102-րդ բազայի առկայության դեպքում դա անհեթեթ է, այսինքն Հնարավոր չի այսօր Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա եւ 102-րդ բազան մեզ չպաշտպանի, այսպես չներքաշվի։ Այսինքն Ռուսաստանը չներքաշվի մի պատերազմի ընդդեմ Ադրբեջանի, բայց մենք գիտենք այն դեպքում, որ այսօր Ռուսաստանը ինչպիսի ճնշումներ է բանեցնում Ադրբեջանին, համոզելու, խնդրելու, բարդատրելու, կաշառելու, ներքաշելու նրան ԵԴՄ։ Եւ այս հատվածում ես այո այդ վտանգը տեսնում, այսինքն չի բացառվում, որ այո կրկնվի 17-20 թվականների գործընթացը, զորքերը դուրս բերում, հետո նորից Ադրբեջանով մուտք գործեն Հայաստան եւ այդ ուղիղ կառավարումը հաստատվի։ Այդ վտանգը կա եւ մտահոգիչ է Մինսկի խմբի այս աննախադեպ հայտարարությունը։ Մի կողմից մտահոգիչ է, մյուս կողմից կարծում եմ նաեւ զսպիչ է, որովհետեւ քանի որ այդ երյակում կան նաեւ արևմտյան կարևորագույն կողմերը, աշխարհաքաղաքական կողմերը, ես կարծում եմ, որ հնարավորություն կա խուսափելու պատերազմից եւ զսպելու։ Ինչու՞ չէ նաեւ ի տարբերություն 20-ական թվականների այսօր մեր ռեգիոնում ավելացել են գլխավորապես երկու ուժերի ներգրավում, դա ես ի նկատի ունեմ առաջին հերթ Չինաստանին եւ ի մասնավոր է Իրանին։ Այսինքն մենք գիտենք 20-ական թվականներին Իրանի վիճակը ինչպիսին էր, սակայն այսօրվա Իրանը, լինելով կայսրություն, նա ես չեմ կարծում, որ թույլ կտա այս հատվածում լինի այդպիսի խառնակություն։ Կուզեմ ասեմ, աշխարհաքաղաքականորեն մենք նպաստավոր պայմաններում ենք գտնվում զսպելու պատերազմը կամ զսպելու մեր երկրի ինքնիշխանության կորուստը։ Մենք այդ աշխարհաքաղաքական անցուդարձերը ի նպաստ մեզ է, սակայն դա ամբողջը փուչ դուրս կգա, եթե մինչ այդ մենք չձևավորենք մի քաղաքական խավ, որը երկրի ղեկը կվերցնի իր ձեռքը եւ օգտագործելով տեղի ունեցած անցուդարձերը ռեգիոնում միայն ու միայն օգուտ կքաղենք։ Կուզեմ ասել, մինչեւ այն ժամանակ, որ այս ռեժիմն է, մինչեւ այն ժամանակ, որ այս քաղաքական խավն է, վտանգը շատ մեծ է եւ պատերազմի, եւ տարաբնույթ այդպիսի բաների։ Շնորհակալություն, պարոն Սեֆիլյան։ Շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, կրկին անգամ շնորհավորում ենք բանակում ծառայող մեր երիտասարդներին, սպաներին, հրամանատարներին, ինչպես նաև բոլոր նրանց, ովքեր ծառայել են բանակում եւ գիտեն բանակի քաղցրությունն ու դառնությունը։ Մենք կհանդիպենք, ցտեսություն։